Կարապետյան։ Նիկոլ Փաշինյանը այսօր այսպես ընդդիմության հասցեին սպառնալիքներով է հանդես եկել, խոսքը նաև Սամվել Կարապետյանին է վերաբերվել, ասել է համապատասխան տեղերն է այդ անձնացնելու, բանտով բանտարկելով է սպառնացել։ Ո՞րն է ձեր արձագանքը նրա այս բառապաշարին և հայտարարություններին։ Մենք կպատասխանենք երեկոյան այդ մոտեցմանը։ Այսօր մենք պետք է խոսանք մեր ժողովրդի մասին, ոչ թե անհավասարակշիռ էակների, բայց կպատասխանենք։ Բայց պարոն Կարապետյան, այնուամենայնիվ սպառնալիքներ են հնչել ընդդիմության Հաղթանակ բոլորիս։ Պարոն Կարապետյան, այնուամենայնիվ սպառնալիքներ են հնչել ընդդիմության նաև Սամվել Կարապետյանի հասցեին։ Դուք որևէ Կպատասխանենք։ Հաստատ։